Էլի գնացինք, ժողովուրդ ջան։ Маршрут перестроен. Միասին։ Через 100 метров Էջմիածին։ поверните направо, а затем поверните налево. Եղավ, աղջիկ ջան։ Դե տենց շատ ճանապարհի չեմ նկարի, գնացինք միասին։ Маршрут перестроен. Մտանք բժիշկը, Поверните направо. դենանք ինչ անում։ Затем поверните налево. Ժողովուրդ, ով է այս տարածքից։ Через 100 метров поверните налево, а затем поверните направо. Ես գիտեմ, որ ասենք կարող են այս շատ հետաքրքիր չլինի այս բակային տեսարանը, բայց ով գիտի, մեկ է տեսար ինչ որ մեկին ծանոթ բակ ելավ, այ պիտի մի քիչ այնան ծանոթ բակ ելավ։ Այս թաղամասերից ելավ։ Ճիշտն ասեմ, չգիտեմ ոնց է կոչվում հենց այս բակը։ Հալաբյանից եմ մտել։ Չհասած համալիր աջով։ Հիմա ստեղից աջ կեթանք։ Հարգելի սիրելի բնակիչներ, ու հետաքրքիր է, որ GPS-ը այս ճամփեն ունի։ Հասկանում եք։ Ստեղից հետո աջ, Поверните направо. ստեղից աջ։ Դե ինչ ավեսին բակային Через 100 метров поверните направо. Ну, սենց բակեր շատ են բան արել։ Հիմա մաքրել են, խաղահրապարակներ են սարքել, գարաժ մարաժներից։ Չգիտեմ ստե ինչ առնելու։ Հոպալին մի քիչ նեղություն տանք անցնենք։ Ու տենց, հեսա մի քիչ էլ ձախ, մի քիչ էլ աջ, մի քիչ էլ դես ու դեն հասնում ենք Խոսրով աղբորը։ Ինչ, ստե անենք մի տեղ կայնենք, հեսա մեկ է դարձը լուծենք ու շարժվենք դեպի Էջմիածին։ Ինչ սիրուն ա կանաչում արդեն։ Ավեսի։ Դե գնացինք։ Ինչ վերցնել վերցրեցինք։ Փակ կառոկի մեջ ա, չի էլ երևում ինչ տեսակի ա։ Через 300 метров поверните направо на улицу Кирка Киркоряна. Ովքեր որ նոր են միանալու, ասեմ թե ուր եմ եթում, եթում եմ Էջմիածին Ատամնա բուժարան, բժիշկ Աշոտի մոտ։ Էսի սրա մեջ այդ Ցերկոնից Ատամնաշարն ա։ Որքանի որ պետք է եթամ, հետս էլ տանում եմ, էլի։ Տանեմ, փորձարկում են, դնում են, նայում են։ Լավ ա, լավ չի։ Վստահ եմ, որ լավ ա։ Գործ ունենք լավ մասնագետների հետ, որ հասցնենք մինչև ամսի 18-ը տեղադրեն ու թռնենք, գնանք Բրատիսլավայով Աթենք։ Այսենց։ Այդ ինչ վերաբերում է այս ճամփորդությանը։ Դե գնացինք Էջմիածին։ Եթե ինձանից խորհուրդ կհարցնի ինչ-որ մեկը, ժողովուրդ ջան, արժի, չարժի, անենք, թե չանենք։ Ստե ամբողջ խնդիրը գումարից է կախված։ Ու հիմնականը այն չի, որ բժիշկները ինչքան գումար են վաստակում։ Պրոցեսը թանկ է, դետալները թանկ են։ Ինձ թվում է, ուղղակի պետք է երիտասարդ հասակից գումար հետ գցեն, որ մեծանալուց կարենան այդ ծախսերը հոգան։ Այտենց, ժողովուրդ ջան, բայց արժի։ Մինչև սկսելը ինձ թվում էր, թե ես գալու եմ բացառապես օտար ինչ-որ բաներ, դիսկոմֆորտ, որ նեղվում ես, որ քո սեփական ատամներդ հանելու են, չգիտեմ, սենց այս ձևի բաներ, բայց մենք ու մեզ հետազոտող ժամանակին բժիշկները սխալ ենք վարվել բոլորս, ասենք բաց տեղեր չպետք է մնար, ատամը հելլա տեղը պետք է շուտ տրվի, որ այս մյուսները չճնշեն այն մյուս ատամնաշարի մյուս մասին, տենց լիքը բաներ։ Մենք որ տեղ չենք այն է, պրոբլեմները իրանք գալիս են աստիճանաբար ու հանդիպում ես մի հատ մեծ պրոբլեմի։ Բայց այս դեպքում ինչ է կատարվում։ Այն ատամը, որ այս ոչ լինդի մեջ է, դրա փոխարեն մետաղա, թե ինչ է, չգիտեմ ինչ է ինքը, ոնց է կոչվում այդ իմպլանտը, պետք է դրած վրեն էլ ինչ ատամ կդնես, ցիրկոն կլինի, թե մետաղոկերամիկա։ Այդ նույն բանն է, որ այդ մեծ ատամիդ վրա շապիկ են քաշում։ Ասենք շապիկ քաշելու դեպքում օքեյ է, բանա, օտար իմպլանտ դնելը դիսկոմֆորտ չի։ Նույն բանն է։ Այս պարագայում փառք տանք Աստծուն, մեր գիտնականներին, բժիշկներին, որ գոնե կարացել են մարդկանց օգնեն, որ այդ պրոտեզ ասվածը չլինի, որտեղ ինքը հելնում է, մտնում է, չգիտեմ, ես հիշում եմ իմ պապուն եկա, ասենց մեծ բաներ էր, թե ոնց էր տեղավորություն բերանի մեջ չեմ հասկանում, դժվար է։ Բայց դե էդ էլ, այդ պրոտեզն էլ հիմա էլի կոմֆորտնի են սանք, այն ժամանակ շատ ավելի կոպիտ էր։ Ասած ցենա, որ խնդիրը գումարն է, ցավ չկա, ով որ կասի ցավում է, մի քիչ չափազանցրած կլինի։ Ինչ որ մի պահերի, ինչ որ մի հատ սենց ցավիկներ կա, բայց ընդհանուր չէ։ Ասենք 100-ից 1% է ցավը, այն մնացածը չէ։ Կա որ սենց ուռում է, չգիտեմ, սենց բաներ անում մարդկանց մոտ։ Ես հարցրել եմ իմ բժիշկ ընկեր աղբերներից, իրանք ասում են, որ չկա տենց բան, որ մարմինը չի ընդունում, դա ինչ որ մի բան ճիշտ չի արվել, դրա համար էլ ուռում է, կամ ինֆեկցիա անցնում, մաքուր պետք է աշխատվի։ Կամ հենց ես որպես պացիենտ հիվանդանոցից դուրս եմ եկել, ես իմ ինչ եմ արել, ու տենց բորբոքվել է։ Այդ ավելի հավանական է, քան իմպլանտը չընդունի օրգանիզմը։ Դրա համար կատե են անում, որ հասկանան քո օրգանիզմը կընդունի, չի ընդունի, եթե շաքար ունես, չի, լավ չի, պետք է նայեն, եթե էս ունես, եթե էն ունես։ Դրանցից ոչ մի բան չունես, ընդունում է, նորմալ է։ Ատենց, ժողովուրդ ջան, դարձել ենք մի պուճուր բժիշկ, էլի, դե որ հարցնում ես, հասկանում ես ինչ են ասում, որը որից հետո է, այդքան էլ բարդ չի վերլուծել։ Ես խորհուրդ եմ տալի երկու ձեռքով։ Մնացածը գումարի հետ է կախված։ Այս պահին ես ինձ զրկել եմ շատ-շատ բաներից, որ կարենամ ունենամ ատամներ։ Ամեն մարդ մի ձևի է իրան զրկում կամ մի տեղից է ճարում։ Հիմա այս պարագայում ես չէի ուզի ասեմ, թե ինչ ոնց։ Դե հիմա պետք է արվի։ Կարևոր բան է, որտեվ ամեն ինչի հետ կախված է, էլի, կապված է ստամոքսի խանգարումներ անում, չգիտեմ, մարսողականն է խախտում, շատ բան է խախտում։ Այսքանը։ Ժողովուրդ ջան, ուզում եմ ասեի, որ եթե խորհուրդ, ես տալիս եմ խորհուրդ, արեք, շատ լավ բան է։ Ես ընդհանրապես չեմ ջոկում, որ հիմա օտար բան կա, ուղղակի ես վերևինը ինքը որ ժամանակավոր է, ինքը ավելի գրուբի է սարքած, դրա համար իմ դեմքի հետ չի համապատասխանում, ինքը ոնց որ հանեն, իսկականը դնեն, վերջնականը, հուսով եմ կդզվի։ Այսքանը, ժողովուրդ ջան։ Դե մտանք Էջմիածին։ Հատ մտնենք։ Էդ գա այս տուն։ Բարև ասենք, նոր եթանք բժշկին։ Կրակայնի։ Ապեր։ Привет, ցավը տանեմ։ Բա ինչ անեմ։ Ասի մի հատ քեզ տենամ նոր եթամ։ Մե սիրուն տղա տենամ նոր եթամ, էլի։ Սպասեք։ Մի գնա։ Ռոստի եղանակ ու երեկ Արտիկի եղանակը։ Զարմանալի է։ Ընդամենը 80 կիլոմետր է ստեղից։ Էդգար, երեկ Արտիկում 20 սանտիմ ձուն էր ապեր։ 86 էր։ Եթե ոչ ավելի։ Привет, Սլատան։ Ոնց ես։ Լավ ախպերս։ Ասում եմ, հələ այստեղ եղանակը ու երեկ ընդ այնց որ ձունը փոթորիկ էր։ Տերևները կանաչ, բան, ասում ժամ առ ժամ կանաչում է։ Ասենց է։ Բլանշ թազա բարդում։ Իրեն ծառը սկսում է կարմիր։ Էս ինչ ա կանա։ Էսի ճապոնական կլյոնն է։ Էսի ծաղկում է։ Եթե ծաղիկներն է, էսի տերևները տես։ Արդեն всё, ծաղիկ ինքը յանի։ Մի քիչ էլ է բացում, չէ։ Էս ինչ է, էստե թութ, հա։ Էլի թութը ափսոսս գալիս է կդրամ։ Թող մնա։ Նայ, էսի բանը։ Չինական տոլի ճապոնական բան է, ինչ է, բարդի։ Դες ոնց է աճում։ Փաթաթվում է այս։ Այս ծոլոր մոլոր աճում։ Ճյուղերը բաները։ Էսի պիտի մի բանի կպցնես, էս փաթաթվի վրան հելնի ապեր։ Մեծ ծառ է դառնում։ Պրոստը ոլորված ծառ է էլի դառնում։ Կգաս Աթենք, կմտնենք այդ թագավորական սադը, ինչ աշխարհի որ երկրից ասես բույս կա ու ծառ կա բերածը տեղ, սա կտենես։ Տենամ ու էթամ լավ։ Երբ որ ընկերդ ասում արի էլեկտրական ավտոյով քեզ տանեմ, ախպեր, դու Սինցինպինով տանեմ, ասում է, որտեվ դուք էկոլոգիա եք փչացնում, ասում է, ձեր ավտոներով։ Եվրոպայում ապրելով Հա, ուրեմն չգցեցինք, այն գցեն, որ այդ ցենմեն չանի Սինցինպինը, սրանք էլ օրենքով ժողովուրդ են։ Տալենք եկեղեցին սնդունս։ Հա։ Խելոք, սուս, պլյուս ավտո։ Օրինապաշտ վարորդներից մեկն է Էդգարը, Հայաստանի, հա։ Հայաստանի մասշտաբով, մեկ քիչ կարելի է դուրս գալ դաժե սահմաններից։ Ես կասեի հույն, արա եվ իտալացիք են շատ անում։ Մի օր Ագրեսիվ։ Մի օր կային ասել, այ ես իմ ոնց ա եղել, գային դե ինձ չի կանգնեցնում, չգիտեմ, խի էլի, ինչ Էդգար, ալով չի կանգնեցնում։ Էդգար, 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 բարեկը, բարեկը, փոխվել է։ Ոչ, ասում եմ, պարոն ոստիկան, մի հատ բան ասեմ, չես հավատա, ասում եմ, պրավի ժամկետը 3 տարվա լրացած այլ է։ Ես չեմ իմացել, ասում որ ոչ մեկ չի կանգնացրել ինձ։ Ասեմ, պատկերացնում ես։ Դա։ Բարի ճանապարհ մաղթեց։ Դա գնաց։ բախտի բան է։ Եվ բարեկները նրանց ավեսին են եկել, կարճ ասում, խոսում են։ Ապեր, մեկ, երկու, ասանք բժշկին։ Ահա։ Տենանք ինչ անում մեր բժիշկ ախպերը։ Տենանք մեզ ինչ անում։ Մագա կլինիկ։ Բարև ձեզ։ Դոկտոր։ Դոկտոր զբաղացներ, դե դասավորեցին։ Հայ, դոկտոր ջան, բարի ախպեր, կոնֆետ ես ուտում, չի կարելի, ատամների վրա վնաս, ապեր։ Իմ ատամներին կարելի է, ինքն է սարքում։ Արի, արի։ Ատամները ասել են, ինչ ուզում ես ուտես։ Ապեր, չի կարելի, ատամների համար վնաս է։ Չէ, չէ։ Լավ ես, թռչտան ես։ Հա, միշտ։ Ինչ լավ բաներ եք արել դուք ձեր կլինիկայում, այստեղ։ Առե։ Արե, արե։ Հələ քաշը չափիո, քաշը լնայ։ Էդգար, քանի տարվա ընկերներ եք դուք։ Մենք։ Մի գարշոք ենք կիսել իրարից։ Ես 39 տարեկան եմ, ինչ ինձ հիշում եմ, այդ Ես կարող եմ ասեմ, այդ վաղ վարձով եմ մնացել մենք։ Եղել եմ 3 տարեկան։ 90 թվի բան է ասում, 80, 90 թվի բան է։ Լավ հին եք, լավ բայց։ Հա, ինչ է։ Ասա մի կեր կոնֆետ, ատամների վնաս է։ Չէ, կսարքեմ ես իր ատամները, չէ։ Հա, դա տենց է, Իր ատամները մենք միշտ կլենտ ես գցել։ կսարքենք, բան։ Ինչ կա, ընկեր։ Նորմալ։ Մամու ջան, տես ինչ կարաս օգնես։ Էդգար ջան, նայ, տես բժիշկս ոնց ա այստե չափսեր հանում։ Да, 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 да. Да, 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 էս բան, հա։ Սեյֆն, հա։ Չանգեն։ Նոր գնացի։ Հաջողվեց։ Երեխեն կանչում են։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Գնացինք։ Էդգար, Էդգար, եղբայր։ Դրեցինք, փորձեցինք։ Ամեն ինչ լավ է։ Գնանք, սպասենք։ Բժշկի կանչին։ Եղբայր իմ քշի։ Առաջ դու անցնեմ։ Այսպես։ Դե պետք է մի երկու անգամ այդ հասկաս էլի, որ գործը տզվի։ Մի անգամից չեն անի։ Երկու անգամ կանչի։ Որ точно լինի։ Пока։ Կտեսնվենք։ Գնացինք։ Ժողովուրդ, 5:30 դուրս եմ եկել Էջմիածնից, ուղիղ 7-ից 3 ա պակաս հասել եմ Դավսաշեն։ Անտանելի պրոբկա։ Կարևորը հասանք։ Ով ա խաղալու Բարսելոնա։ Ատլետիկո Բարսելոնա։ Yeah։ Ուրեմն դուք մնացիք տունը։ Վաղը ժամ 2-ին, մամա ջան։ Մամայիս երկրորդ աչքը վիրացը։ Էս մեկը լավ է, ասեն, մամա ջան, ամեն ինչ տենում ենք։ Լավ է, այսօր Էմոն էր ասում, մորքուր լավ է, ասում է։ Ասում էր երկուց ես էլ եմ այնտեղ գնալ։ Դե, մենք էլ դե գնացինք երեկո անցկացնենք։ Արմեն, ես ինչ սպարտիկնի կուրտկա ես հագնում։ Ռալի ա քշելու։ Ամերիկայից է։ Ինչ ա խոսում։ Բաբամներն են բերել։ Կաչուն էի, հայ մանիկա կուրտկա առնել, ոչ մի բան չհավանեցի։ Էմոսից հա, մամա, մենք տունը այսքան շորում ենք, դու գնացել ես շոր ես առնում։ Ճիշտ ասում է երեխին։ Որովհետև հաստ կուրտկա չի բերել, բայց փաստորեն հաստ կուրտկի սեզոն էր։ Ավել ճիշտ են կապույտ թեթև է, էլի, որ տաք ա։ Լավ, հագնենք, իջնենք։ Գնացինք, գնացինք, ցուրտ ա, հիմա դուրսը։ Մի քիչ տաք լինի, կարելի էր ոտով իջնել։ Մոստը պիտի անցնենք, իա, մի քիչ եթան կտե։ Կոմիտասի վրա։ Հա, հետա։ Դե գնացինք։ Ու նես չէ, որ տենց պլանավորված էր։ 10 րոպեվա պլանավորում այսի։ Բա ոտի վրա է։ Ոտի վրա։ Մենք ցավեցին բլոճները, որ դունցի շնորհակալություն կայտնես, դրանց ինչքան։ Գնանք շնորհակալություն հայտնել։ Բա։ Կոմիտաս։ Տնից մի 2 մետր է սան եկանք, հա, շատ չենք եկել։ Ուղղակի ցուրտ ա, ավտոյով եկանք։ Գնանք ինչ ենք ճաշակում այսօր այստեղ։ Քթա Instagram-ը արևելյան խոհանոց ունի։ Մերսի քուրիկ ջան։ Ադրես։ Հիշում եմ ես։ Ոյ, Էսի պանիրով ա, էսի միսը։ Դե, մի հատ էլ սենց արա։ Կդրեմ ես։ Սենց արա։ Ես вообще-то լիմոնը լավ բան ա, բայց գերադասում եմ իր իսկական համը։ Լավաշուն։ Հենց անուշա, որ իսկական որ ես Մեկս պիտի օյա մնա, թե չէ։ քիչ էս բաներով իրանեցենք։ Դե, բալուսներս բարի, բարիկուններս բարի։ Մի քիչ հետո բալուս ալնելու։ Լցես կոֆիս, ես էլ միառես լցեմ եմ վրես ջուր։ Վաղը մեր մոր աչքը բարով վիրահատենք, Աստծո։ թող բոլոր կարիքավորները բուժվեն։ Չֆիլտրացված։ Այդ քոնն էր, հա։ Լսի, մենք կարող է շատ ուտենք, խմենք, դու սովածանաս, Ես բիբար եմ շնչա, ոնց որ Հեսա կփռշտաս։ կծու բիբար եմ շնչել։ Հեսա Օգնեք այն։ Այ քեզ սիրում եմ։ Հա՞։ Գիտես ինչքան հեշտ է։ Այո։ Ապրի մեր Բայց քուրիկը։ ինչ մեծ ձեռնոց չբերեց։ Ձեռնոցը պիտի ուտես։ Հա, ձեռնոց բերեց։ Չէ, մատերով։ Մեզ ասում ես ձեռները լվացրեք։ Բայց մի ժամա գնացել լվացել եմ եկել որ ձեռները ուտեմ։ Ածիկի նման։ Ես էս սեղանի վրա հաց եմ ուտում, ես ինչ բերեցիք։ Ես մի ժամա գնացել սապոնով լվացել եկել որ ձեռով ուտեմ, ախո ձեռնոց։ Բարի ախորժակ։ Բարի ախորժակ։ Ես Բարի ախորժակ։ եղել է։ Ով որ կրիվետկա կերերա, գիտի ցանից, գիտի ինչ անի։ Ապրում եմ նորից, լավ բերեմ, բայց բոլոր կերած եմ։ Անուշ լինի։ Ես ձեզ ոնց եմ տուն տանելու, կարակ ասեք։ Ոտով, միջև հասնենք կտզնենք։ Ինձ էլ էսա հասե ժողովուրդ ջան, ինչ անեմ, հեսա։ Որ կրիվետկա չես ուտում։ Ինչի սրանք էլ հետս դա չի քեզ համար։ Հա։ Էսի կպահեք մյուս գալուց կօգտագործեք։ Մենք էլ չէ, դա գնայել։ Ծովի եկից Վայ եկենք, Աստված ջան, կրիվետիկ հա։ Թողեք էսի թոստե հայ ժողովուրդն ուտի։ Ինչի եք վրա տվել։ Ես չեմ ուտում ժողովուրդ ջան, ամենամաքուր ամանն է իմը։ Էս էլ իմը չի ասեմ, իմացեք։ Ինչ որ տենողներն ասեն գլուխը պատին ես տալի, ինչ ես ուտում։ Դե հիմա ես էլ այդ տեսակ եմ։ Չէ, որ մի անգամ փորձես։ Չէ, չեմ սիրում։ Դա կոշտ ես, նստում ենք ավտոնից։ Հաջողություն։ Հաջողություն։ Շատ ինչ приятный հավեսին մաքուր օդ է։ Հələ ինչ արա հետ է։ Հələ։ Արի, արի։ Ժամը 1-ն է, ժողովուրդ ուր են այդ տենասանը։ Մենք ուտելուց ենք ելել, մնացածին ասում ենք ուր եք էդ։ Իրա չափով կտրում կպցնում ես, այս քառակուսի չափով։ Բարև աշխատավոր ժողովուրդ։ Բարի օր բոլորին։ Քեզ էլի թողում ենք տունը։ Աշխատի։ Բալուս, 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 բալուս։ Մերը պատրաստ է այսօր։ Պատրաստ եմ, Պատրաստ է մեր մերը։ Այդ հանգ մատանի դեր հանես, թե դա կապ չունի մամա ջան։ Զինաթափում են դե։ Մենք մեր երկրորդ աչքը վիրահատենք։ Գանք։ Առողջություն բոլորին։ Ապրեն բժիշկները։ Այսօր ամսի 15-ն է։ Խոջորի տոպրակ ունես, դնեմ մեջը։ Ելենք մի հատ եղանակային պայմանները ձեզ ցույց տամ։ Անուշ արև եղանակը։ Այս շենքերը միասին ենք մեծացնելու ժողովուրդ։ Այս ներքևը մի հատ էլ ինչ որ ապալովկա են կապի, երրորդ բանն է, բլոկն է սարքում։ Սենց ոնց նայում ես, ով որտեղ որ բնակվում է, ով նայում է այս պահին իրան շենքին, բոլորի բարևներ։ Դե գնացինք։ Սարերի վրա ձյուն է, քաղաքում արև է։ Շենքում ակտիվ աշխատանքները։ Հիմա արդեն համատիրություն կա։ Դե մենք գնացինք, դու մաքրել, հաց սարքել, էլ ինչ ունես անելու։ Կարող ես ու բերեցած։ Չէ, Չէ, չեմ շինում։ Всё։ Հա, այսօր Էման ա, չէ՞, գալի Գերմանիայից։ Մեր Հարութի աղջիկը։ Ա, գալիս է։ Էման գալիս է։ Ոնց լինի կհանդիպենք։ Ինքն էլ է տես մի փոքր գործողություն ունի։ Կոսմետիկ վիրաբուժություն։ Գնացինք։ Բոլորին բարի հաջող։ Հոպ, իջավ։ Քանդվել է, փոշին թողել է և գնացվել է։ Սովորաբար պետք է քանդես, հավաքես, մաքրես, թողես ու տաս։ Ամեն մարդ որ իր գործն անի, չէ՞։ Սա կլինի իր տեղը։ Բնակիչները պարտադիր պետք է մուծեն համապատասխան գումարը ամսեկան։ Եվ ունենան։ Որտե՞ ավտոն, Վաճո։ Այն կողմն է։ Եվ ունենան մաքուր, ակուրատ մի շքամուտք և համապատասխան պայմաններ, լուսավորված և այլն, և այլն։ Всё, էդ ա պահանջվում։ Ամեն մարդ իր գործը։ Տենանք երեխեքը որտեղ են դրել ավտոն։ Այ թե որտեղ ենք այն իրիկունը։ Էսի մեր գարաժներն ա, ժողովուրդ, ինչ որ, եթե չեմ սխալվում, հիշում եմ, հարցնում էին ունեք, թե չունեք։ Մեկ հարկ, երկրորդ հարկ ունենք, բայց ամեն մեկը ով ցանկանում է առել է, ով չի ցանկանում չի առել։ Ես սկզբից ուզում էի, հետո փոշմանեցի, հետո նորից փոշմանեցի, հետո նորից փոշմանեցի ու տենց էլ որ չեմ առել։ Ու դժվար էլ առնեմ, որովհետև չգիտեմ։ Այն գումարի խնդիրն է։ Անիմաստ գարաժի համար չէի տա էս պահին։ Մտնեի դրա տակ։ Բայց լավ բան է։ Գարաժը։ Ուղղակի գումար արժի։ Հələ որ ներսը ներկում են, տենց կահավորում են գարաժների, ովքեր էլ որ ունեն տեղ գարաժի մեջը, էլի դուրսն են կայնում, մինչև հեսա շուտով ներսը կմցնեն ու ավելի դուրսը ազատ կմնա։ Եկան։ Մերը ոտոտ եկել էր արևին կայնել էր։ Մամա, ցուրտ ա, համո ջան։ Հա, է որ այդ մենք առաջի աչքի վիրահատմանը ավելի տաք էր։ 15 օր առաջ։ Վագս չի չէ։ Վագը բանով, սամակատով։ Բայց գնաց, չգնաց։ Չէ։ Չի անցել։ Չէ, չի անցել։ Չի անցել, քո հետ չի չավ լիֆտով։ Հա, հետո նորից էլ էլա, չգիտեմ։ Անհնար ա, մի բան մոռանում ա ինքը։ Պարտադիր բոլորն են այդպես մոռանում։ Երկու անգամ ես էլ որ հետ եմ եկել տուն, ասում են, հա, տենում ես, դու էլ ես մոռանում։ Հիմա այնքան բան ես հետդ վերցնում էլ հեռախոս զարյադուշնիկ։ Ամբողջ պետություն հետը տալիս տալի։ Կոմունալ։ Մերը գնում է վիրահատման։ Ոչ, մահաջան։ Էս մեկն էլ անենք։ Չանենք, մամա։ Պետք է արվի։ Ովքեր նոր են միացել, ժողովուրդ ջան, ասեմ, որ վիրահատությունը, բուժ, ծառայությունը 65-ից բարձր եւ այլն անվճար է Հայաստանում, բայց դա չի վերաբերում այն մարդկանց, ովքեր որ ապրում են արտերկրում։ Հասկանում եք։ Անձնագիրը դրեց կամ բանը չհանեց, ասել քեզի չի հասնում, որովհետև ստեղ չէ։ Ստեղ չես ապրում, պետք է 6 ամիս շարունակաբար ապրես Հայաստանում եւ շատ, 6-ից շատ։ 6 եւ պլյուս։ Դրա համար Ես համաձայն եմ դրա հետ, որովհետև եթե արտասահմանում ապրող 65-ից պլյուս մարդիկ, ովքեր Հայաստանի քաղաքացի են, գան Հայաստան վիրահատման, ես էլի եմ ասել, 4 օրում Հայաստանը կսննկանա։ Ճիշտը ստեղի բնակիչները օգտվեն այդ ծառայություններից, որ մեր տատիկ պապիկները առողջ լինեն, Վարդան։ Ճեղքենք Մուրացան փողոցը, անցնենք այն կողմ, մամա ջան։ Բան գոսպիտալը ստեղ է։ Հա, Մուրացանի է։ Մուրացանի վրա։ Ստե մենք հետևորդներ ունենք, ստե մենք ստեղի բնակիչ են։ Ջե ստե քուրս էլ ստե խանութ կար, աշխատում էր Մուրացան։ Որ թվին, մամա ջան։ Էй ժամանակ վարձով էր մնում ստե։ Էդի 70-ական թվեր է։ Համարյա այդպես։ Ես հիվանդանոցի տեղ չեմ Էն անդե։ Տարբերից։ Գլաններս Մուրացան ենք թողել մենք։ Տենաս ոնց է։ Արիացիա եմ կրնա։ Այս անցնում ենք աջից, բայց թե մանկական չէ հիվանդանոցը այս աջինը։ Հա, այս մանկական է։ Ձախից Վայենի գոսպիտալն է, չէ՞։ Այսի ձախից Վայենի գոսպիտալն է։ Էն շենքի մեջ երևի թողած կնենք մենք մեր գլանները։ Հենց այն շենքի։ Շատ շուտ էր էդի։ Ես Էրեբունի մոլի խաչմերուկ անցնում ես առաջի աջով ուղիղ, Չէ, երկրորդին ես ասում։ հա, առաջի աջով ուղիղ մինչև վերջ Գրիգոր Նարեկացի բժշկական կենտրոն, նախկին եւ ներկա գինեկոլոգիա։ Հիմա արդեն պոլուֆունկցիոնալ է, չէ, բանը, պոլնիֆունկցիոնալ։ Ամեն ինչ անում են։ Հիմա հասանք, մամա ջան։ 2-ից 20 է պակաս։ Մեզ կանչել են 2:15։ Մինչև զրուցենք, մինչև մեր հետևորդներին տենանք, մինչև Էմիոն էլ գա, ովքեր չգիտեն, ասեն, որ մորքրիս աղջիկը ստեղ է աշխատում երկար տարիներ։ 30 տարուց ավելի։ Էլմիրա Պողոսյանը։ Եվ շատ Եվ շատ լավն է։ լավ բնավորություն, Բուժ, բան, տեր քույր, անձնավորություն։ վիրահատարանի քույր։ Էն ա, Հովան, տես։ Հովան էլ ա եկել երեխա ծննդատնից հանի։ Եկել ա։ Ինչ կա, եկա, հասա, հա, տեսա, 0-0 հասանք։ Հա, տանեմ կայացնեմ ավտոն գամ։ Միտեղ կայնենք։ Հալը ինչ պայծառ եղանակ է հավեսին։ Այն անգամ էր որ եկանք, էլի հավեսին եղանակ էր։ Շանս դե տաք է։ Դավթաշեն ահագին ցուրտ է։ Հաց ես բերել տեղ ուտում, հա։ Էմի Չկա, բարև ձեզ, երեխեք։ Բարև, Էմի։ Այսօր չես աշխատում դու։ Այսօր չես աշխատում դու, արդեն ֆրֆռ ես տեղ։ Այսօր քաղաքացի եմ։ Այսօր Ազատ քաղաքացի քաղաքացի եմ։ եմ։ Ճամպրուկը ձևը քաղաքացի։ Հարցնում ենք, քրոջս աղջիկն է, աշխատում է ստեղ, վիրահատական Բան, քանի տարի ես աշխատում ստեղ։ 33 տարի։ Հա, Այդքան կաս դու։ Ստաժ ունի։ Հա, 50 տարի կնեմ, 53։ Չես խոսում։ Չէ, մորքուրից թայն եմ։ Այսօր չի աշխատում Էմիկը։ Զափի բան, գալիս ենք Մելանյան, հա, զանգեց, Համո ջան, երբ եք հասնում, երբ Մելանյան էլ ունի Այստեղ Զափի քանի հոգի կան բուժքույրերից, եկել է։ Մեր բժիշկ, այս բժիշկ աղբեր է 4 տարի։ 5 տարի 5 տարի, 5 տարի կորոնակի ապրել, ամեն Ալեքսանդր Իվանովը աշխատել եմ։ Բժիշկ, կրթված բժիշկ։ Մևտերը գինեկոլոգ ես։ Մևտերը գինեկոլոգ ես։ Պրոստը պարան հիմա էլ են։ Ոլի էր ինձ, նե։ Հայրը չգիտի։ Ախպեր, ես մաքուր, այ, լավ էլ հայերեն գիտեմ, բայց հունարենը 20, 2005 թվին եմ եկել։ 5 տարվա մեջ այդքան խոսած լավ ապրել, շատ Ես լավ։ դիսերտացիաս եմ հունարեն գրել։ Շատ Ես լավ։ գրում եմ, կարդում եմ, իմ դիսերտացիան հունարեն է գրված։ Պրյամո Հիպոկրատի հետ ես սովորել, էլի, կարելի։ Պրյամո Հիպոկրատի հետ, չէ, գնացել ենք լեզվի դասերի։ Չէ, լավ ես, լավ ես խոսում։ Ամեն իրիկուն 6-ից 9 դասերի ենք գնացել, Ղոդիում էր այդ բանը։ Ցավել հիշում եք, 20 տարի։ Ոնց, ոնց գիտեմ Աթենքը։ Աթենքը Երևանից դա գիտեմ։ Մամա կենտրոնը, դե կենտրոնը։ Հեշտ է ապրել Աթենքում։ Գրողա թե հեշտ է, գրողա թե հեշտ է, Կվադրատների մեջ ես, մի անունով փողոցը 20 հատ կար Աթենքում, գիտեմ, էլի, դե ասես որ Պերիոխի, որ փողոցն է։ Հա, տենց հա, Պերիոխի Է, փողոց։ Չգիտեմ, լավ։ Ինքը որ սենց է, Չեմ էլ շփվել։ Կվադրատների մեջ հա, որ մի փողոցում մեզ վարչ ես մնում, այն մեկը ֆռում է հետ ես գալի։ Հայաստանում տես չի, որ մտար, մտար։ Սկզբի վախտեր էինքան եմ կորեի մինչև այդ մի հատ Կորելու քարտեզ կա, Կորելուց մի խոսա։ Աթենքի քարտեզը, դրանցով Մեր հայտնի կորող։ Հայտնի կորել է, Դե սկզբից գնացի լեզուն չգիտեի, բանը չգիտեի, բայց ընթացքում Առողջ եղեք։ Նաստեկալը խարիկը Սատակում ես։ Բա։ Հաջող, հաջող։ Սա конечно։ Հա, այս անգամ ասում էր մի քիչ ցավ զգացի, երբևէ լարված էր ավելի, ճանաչ։ Իթոլացի։ Չէ, հետո այդ ավելի քիչ է, էլի, դե դրա համար լավ Ովի կամից։ Հեսա հարսանիքին ինքն է Չէ, բժիշկ է։ Հա, հերթապահ։ Չանեինք, դե նա ասում են Կոլյան չի փոխում։ Ամարի դու Գնացեք, եմի Հաջողություն։ Կհանդիպենք դե։ Լավ կնայեք։ Գնացեք։ Էմիկ ջան, ապրես, սա ապրես։ Քեզ տանենք տուն։ Չէ։ Դե գնա հաջող։ Չէ, չէ, գնացեք։ Գնացեք։ Ապաքինում մամայիս, բոլորին շուտափույթ ապաքինում։ Մեր մերը եկավ հասավ տուն։ Եկանք հասանք ժողովուրդ ջան։ Մամա ջան, զգուշ էլի։ Մտանք հանենք աչքիդ վիրակապը։ Այդ կապը մենակ միշտ ճանապարհին ա պետք, որ Հա, հիմա կհանենք։ Հետո այդ կաթին մաթինները կգցվի արդեն։ Պետք է հիշես, ուղղակի այն աչքը արդեն ագին Հա, տարբեր։ Չնայած 15 օր անես չի որ շատ շատ է։ Ինչ կա։ Բարով եկանք։ Աշխատում էիր տունը։ Որ ճիշտ ասեմ, սոված ենք, գիտես, չէ՞։ Նու, պրինցիպի, բացել չենք, գիտես։ Մամա ջան, առողջություն քեզ, բոլորին, Ապրեք, Ազիզ ջան։ ապրեն բժիշկները, Ապրեք դուք, ապաքինվեն բոլորն, ովքեր որ վիրահատված են։ ապրեք դուք, ախպորը թե։ Դու ապրես, որ մեզ լուսաշար ես բերել։ Այս մեկն էլ անցար։ Մամա ջան, գնացինք Բալուս։ Բալուս, Ազիզ ջան։ Ասում եմ, սա պետք ջահակն եմ սրանք հագնի։ Հա, ոնց որ բան է, ամեն տես տաք է այսօր։ Հա, էլի պետք է։ Ժողովուրդ ջան, բալուս բոլորին, գնում ենք մամայիս հետ, բժիշկը մի հատ նայի, հետ վիրահատական ստուգում։ Ես այդ անգամ մի հատ ավտոյով վերցե հարսանիքի համար։ Այդ անգամ այդ ավտոյով, մամա, բայց ոնց որ քթես փակը։ Մի հատ մզիկ մզիկ վերցե։ Գարի դժվար, հա։ Ելել ենք կտուրը, մամա ջան։ Սենց հենա, տես էս արա։ Էսի կողքի պատիեզն ա։ Էնի մեր պատիեզն ա։ Հələ մասի սարը, մամա ջան, ստից ոնց է։ Ահա, տես էլ ինչ էլ պարզ ա երևում։ Բա։ Քերե։ Լսե, էս ինչ ճաք ա սենց։ Էսի, նայ, այստեղից մեր պատիեզները կիսվում ա։ Այսքան հեռու է պատիեզներն իրարից, այսքան։ Այն դիմացի կողմից облицовքեն չի երևում։ Հիմա մեր լիֆտը չգիտեմ ինչ են անում։ Եկել ենք կողքի պատիեզով իջնենք։ Հարևան պատիեզներով իրար հետ օգտագործում ենք լիֆտերը։ Հիմի լավ եք։ Բարև, բարև։ Մամա, պապա, լավ ասա։ Նա վերև ա նայում։ Դե մամա, անցանք եկանք, չտեսար։ Սարքել են ատի։ Էնում աղբերն ա զանգե։ Մամա ջան, կայն մի հատ քեզ մոչեմ ցավը։ Այս ինչ լուսավոր ավտո է։ Գիշեր նստել ենք, դες չէր երևում։ Կրիշ չկա, մամա ջան, կրիշ քանդել են։ Կրիշ չկա, հանել են։ Բացօթյա կրիշ է։ Ինենց հավեսին երևում ա Մասիս սարը։ Մասիս սարը, հա։ Տուրիստների երազանքն է։ Բժիշկներս կկանչենք, կեթան մի հատ տնենք, հանենք, տնենք։ Ժողովուրդ, այնքան հետաքրքիր պրոցես է, թվում է, թե անընդհատ բժշկի մոտ ես, բայց մարդիկ ուզում են, որ դնեն, հանեն, դնեն, հանեն, որ ընթացիկ կյանքում խնդիր չունենաս։ Բան չի։ Հոգատար բժիշկ։ Տենց է, որ ինչ որ խնդիր չլի, հետո։ Հա, որտեղ մի քիչ մենք նենց է հեռու ենք ապրում, մամա ջան։ Տղեկն ուզում են նենց անել, որ եթանք ու եթանք էլի։ Խոսալուց միշտ լավ խոսանք։ Ահա ես հիմա շոկում եմ։ Անի կուրտկետ հանում ես։ Ահա շոկում եմ, հա, գիտես, ես մտածեցի երեկվա նման ցուրտ կլինի, բայց այսօր տաք է։ Այսօր գիտեի, որ շոկ ա լինելու, հələ վաղն էլ ա տենց էլ։ Այսօր 13 աստիճան ա լինելու, վաղը 16, 18։ Լավ ա, չէ։ Ու մյուս շաբաթվանից 20 աստիճաններ ա երևում։ Հիմա 9 ա։ Ես էս այդ իմ գործերով, ես պարզեմ կգամ ընդ։ Այ, ամոճը։ Դուք գնացեք։ Եղավ ախպեր։ Ատա կայնի մի տեղ այստեղ։ Ամենակենտրոն տեղն է այս։ Դե գնացի մամա ջան։ Давай, ախպեր։ Գամ ընդ ես։ Էհե։ Աջո։ Աջո։ Էս ինչ անուշ եղանակ ա։ Բարենպաստ եղանակ ա քայլելու համար։ Հեսա ու սումկես գցեմ ուսս, քայլենք։ Դե մի քիչ գումար կար փոխելու մանրելու։ Մանրեցի ընթացիկ ծախսերի համար։ Հիմա մտնեմ մի հատ շորի բաժին, ինչ որ մի բան ուզում եմ վերցեմ։ Եթե հա, կվերցեմ, եթե հարմար չի լավ, մնա հետո։ Ու եթե մամայի մոտ։ Եթե հասցնեմ, էլի շուտ մամային չճանապարհեմ։ Այսօր պետք է իրիկուն հավաքվենք Ռազմիկ էս Լիլա էս տուն, խորոված բան անելու։ Վերջի օրերն ա։ Տաքսին գա, եթանք երեքունի։ Զոր ժամանակում շոր եմ առել, տվել եմ կարճացնելու, բլուզները տանել։ Հիմա մաման էլ վերջացրել են, ստուգել են, ամեն ինչ նորմալ է։ Նոր զանգի խոսացել ենք։ Սպասում են, եթանք Լիլուենց տուն։ Մեր ընձի է սպասում։ Գնացինք։ Աջա, զրո ժամանակում շոր եմ առել։ Վաղը փոխնորդ հատնում։ Տղամարդիկ շոր առնել է, 5 րոպե։ Պարոն Մարշես, Հələ մի բան տվել եմ կարճացնեմ։ Յա։ Ապրես մամ։ Ինչ էր որ կարճացնեի։ Շալվար մի հատ։ Ո՞ւր ես էդ հիմա, Հովիկ։ Ռազմիկը տունը չի ոնց որ ասում մամա, ես թողենք, եթանք որ մենք ոնց որ։ Մամա ջան, եթանք տենց։ Հա, մամա ջան։ Մամա, ես պետք է բանել անենք։ Ակնոց մոտիկ տենալու։ Դե գրել էին ոնց որ ինչ-որ միտեղ, չեմ հիշում, որ Instagram-ով թե YouTube-ով։ Կար, հա, այս վիրացումը կարճատեսի համար չի, կատարախտ է մաքրվում։ Կարճատեսության համար ակնոց։ Չեմ ամիս ասեց, ասա, բայց քո մաման էլ սկի չէր տենում այն մի աշկը։ Ասի մի հատ մարդ կար, ասում էր 16 տարեկան եմ նենց ընկել եմ։ Ասում մաման էլ մի աշկը չէր տենում։ Հա, չէր տենում։ Լիլիկ։ Մի բար ես, հա։ Յա, բալուս։ Տեսա չզանգեցի, եկա որ մոտիկից ասեմ։ Պրիվետ։ Ոնց ես, կարծր։ Էս սեղանն ինչա մեծացե։ Մտածում էի, դատված էի, զանգեմ ասեմ, այ հիմա պրծավ, գիտեմ արդեն տուն եք։ Լիլո, էս աղոյ հետ իջնում ենք։ Դու մեզի կասես ինչ ա պետք բերել, էդ նես կբերենք ավտո։ Էդ երկու հատ բլուզ ա, մամա ջան։ Կուզես, Բանը, էդ երկու հատ բլուզ ա, մի հատ էլ շալվար էլ տվեցի։ Ինչ, ճագարի չի ուտում։ Մելա ճագար չի։ Հա, իրիկունը գցենք վնես, ապրես մամա ջան։ Այ շատ լավն է։ Շատ սիրուն է։ Բայց խորոված էլի։ Էն մյուսներ մի քիչ ավելի անգույն է, էլի տես։ Օժիտ ենք ասում, հա։ Յուգոսլավսկի բայկա։ Ինչ ամեն ջան։ Շատ սիրուն է, ես էլ Ինչ է, ցավը տանում, հա։ Էս ինչ է։ Էս աղբորս առե։ Հա։ Այդ որ մտել էի խանութ։ Մի քիչ մեծ է, չես փորձել։ Ես էլ Չէ, դե քորով չի լինի։ Ես էլ ա շատ։ Կարաս հագնես, բայց քորով չի լինի։ Մեծ չի։ Մեծ է աղբորս վրա։ Հա, լարց արա։ Որ քորով լի։ Չէ, դու շատ մայք ունես, օրը երկու հատ հագնում ես տարբեր։ Օրը երկու հատ տարբեր հագնում ես։ Որ մայկա մի երկար թև չին բերես, դեռ ցուրտ է։ Սա ես գիտես դե երկար թև ունեմ, մամա ջան, էնա փաստորեն կարճաթևերի մնացել եմ ես երկու բլուզի հա։ Դե էնա արա։ Հա, բան, Այ մի անգամ լի սա։ Հա, всё, նոր։ Եկանք բանա, նայեց, հələ լավ չի տենում, բայց եկա վաղվանից արդեն լավ կտենա։ Ցավը տանում։ Հիմա դու ստեղումն ես կրելու մինչև գանք։ Չէ, կրել չկա։ Հա, լսի, մամայի շաշխացնես Լիլո։ Բայց չունի անելու։ Չէ, ինչ անուշ բիբարի հոտ ա գալ, Լիլո, ինչ ես արել բիբարով։ Բիբարի, բիբար է շարի տարել։ Ոնց արել տես դե աղբեր։ Հա, ասում եմ ախ, հոտ ա գալի բիբարի։ Բա էդի Ո՞ւր ա Ռազմիկը։ Թունդրա խորովածը Զանգին գնաց։ Ինչ ես ախ քեզ ասում, որ դու գեղեցիկ տիկին ես։ Ինչ է, որ Ռազմիկ դիմանում ես գյուլի, գիտես։ Չի գյուլի, մի վախեցի։ Էլի լավ գիտի ինքը։ Գիտի։ Ինչ է իրա։ Հավատաց, գիտես։ Արա ինչ անուշ եղանակ է։ Հա։ Չգիտեմ, եւ բանի համար է։ Գրիշոյի տան համար է։ Հետաքրքիր բան արի։ Պրիվետ, ապերես, լավ ես։ Լավ, լավ ապերես։ Մայբախ ես քշեմ։ Գարուն եկավ, ապեր։ Գարուն եկավ, ծառերը կդրե։ Ախ, այդ ծառերը բանը չէին, բերքատու չէին։ Վարդանին տուն տեղ ես, Կարαφատ եղբայրը։ Կարαφատը դրեցին։ Լավ եք։ Մերսի։ Լավ եք։ Բարևներս բոլոր մեր հետևորդներին։ Հիմա մտնեմ շալվարը մեկ անեմ, եթանք։ Ելենք երրորդ հարկը, ես չգիտեի, որ այնտեղ տես բան կա։ Երրորդ հարկում շոր կարճացնելու տեղեր կա, վարսարյանոց կա։ Ոնց որ համ տղամարդու, համ կանանց։ Ես չգիտեի դրա մասին։ Всё։ Հիմա գնացինք։ Իսկ որ լիֆտ չմտնենք, ինձ թվում է ավելի շուտ կլինի։ Դե իհարկե ավելի շուտ։ Ինչ կա երեխաներ։